Արդեն տեղեկացրել ենք, որ 3 ծնվել է Արուս Տիգրանյանի առաջնեկը, Արուսն ամուսնուն դուստր է պարգևել, ում տվել են Արփի անունը։ Հենց հիվանդանոցից լրագրողը երեկոյան անչափ ուզիչ հոլովակ է հրապարակել ամուսնու և նորածին դստեր մասնակցությամբ, առաջին հանդիպում, ահա այսպես է, Արուսը մակագրել հոլովակը։ Հավելենք, որ հղիության ամբողջ ընթացքում նա հանրության ուշադրության կենտրոնում էր իր ակտիվ ու հետաքրքիր հրապարակումներով, իսկ հոլովակն առաջարկում ենք դիտել առանց մեկնաբանության։ Ձամելա։